Բարև ձեզ, Արարատ Նյուզ AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասուլիս կհրավիրի, հայտնի են օրն ու ժամը. Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես կգա մամուլի ասուլիսով, ասուլիսը տեղի կունենա մարտի 12-ին կմեկնարկի 12:00-ին։ Վարչապետին հարցեր հղելու հնարավորություն կունենան մի քանի տասնյակ լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Ինչ աշխատանքներ են իրականացվել Վայոց Զորի մարզում 2018 թվականից ի վեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի իր էջում տեսանյութ է հրապարակել։ Վայոց Զորի մարզ։ Երկնաձոր համայնքի Չարենց Թամանցիների փողոցների նորոգում։ Զառիթափ համայնքի Մարտիրոս, Սերս և Բարձրունի բնակավայրերի խմելու ջրագծի կառուցում։ Զառիթափ համայնքի Սարավան բնակավայրի խմելու ջրագծի և գլխամասային կառույցի կառուցում։ M2 միջպետական նշանակության ավտոճանապար Արենի Ելփին Չիվա 3.4 կիլոմետր հատված Վայոց Զորի մարզում Արենի համայնքի Ռիթ բնակավայրում ֆուտբոլի դաշտի կառուցում 2800 քառակուսի մետրանոց դաշտ Եղեգիս համայնքի Շատին Հորս Քարագլուխ Հերմոն Թառաթումբ և Աղնջաձոր բնակավայրերի 6780 մետր երկարությամբ լուսավորության ցանցի կառուցում 224 հենասյուների և 224 LED լամպի տեղադրմամբ Արենի համայնքի Ագարակաձոր Չիվա բնակավայրերում վարչական շենքի և մշակույթի տանտանիքների վերանորոգման պատուհանների և դռների փոխարինման աշխատանքներ Եղեգիս համայնքի Գողթանիկ բնակավայրում կառուցվել է 464 մետր երկարությամբ ջրագիծ եւ նոր կապտաշ Եղեգիս բնակավայրում վերակառուցվել է 490 մետր երկարությամբ ջրագիծ ինչպես նաեւ վերանորոգվել են Թառաթումբում 160 մետր Շատինում 40 մետր իսկ Քարագլուխ բնակավայրում 170 մետր վերգետնյա ջրագծեր Քաղաքապետարանում քննարկվում են աղբահանությունը մասնավորին տալու հարցը մանրամասները ներկայացնենք տեսանյութում Շնորհակալ եմ, անպայմանորեն կքննարկենք այդ հարցերը, պարոն Կատվալյան, ես ակնկալում եմ, որ մեկ ամսվա ընթացքում այլևս մենք բացատրություններ չենք ունենա, այլ կունենանք իդեալական կատարված աղբահանություն Երևան քաղաքում, և ես նաև պետք է խնդրեմ պարոն Արեան, պարոն Հովանիսյան, նախորդիվ մասնավոր ընկերություններին տրվող ֆինանսավորման չափերը վերհանել, որպեսզի հասկանանք արդյոք համայնքային միջոցներով կառավարվող աղբանությունը ի սկզբանե ճիշտ որոշում է եղել և այդտեղ ունենանք հստակ քննարկում, որովհետև կարծում եմ այդտեղ դեբատ կա որոշակի, որովհետև անընդհատ ոնց որ տենդենց ունի աճելու այս ծախսերը և միգուցե այս ծախսերի տրամաբանության մեջ մենք կարող ենք դիտարկել նաև մասնավոր ընկերությանը կամ մասնավոր ընկերություններին այս ծառայությունները արտապատվիրակելը և այդ քննարկման կարևոր մաս պետք է դառնա։ Եթե որոշենք, որ ոչ։ Քանաքերավանի գետի հունը փոխվել է և էական խնդիրներ է առաջացնում։ Մանրամասները ներկայացնում է քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Ես ճիշտ եմ հիշում, չէ՞, պարոն Արայանը, այն հատվածներ, որ Երևանից դուրս էր ու մի ժամանակ այնտեղ նաև շինախպ էին թափում։ Այո, պարոն քաղաքապետ, դա վերաբերում է Քանաքերավանին հարող հատվածին։ Մեկ տարի առաջ այդ հատվածից ծեր լանջը փլուզվել, փոխել հունը, հիմա մի քիչ ներքևի հատված, որտեղ Վիոլան տեղափոխել էր խողովակը, բայց նորից սողկային տարածներ են դրանք, շինախպով չի պայմանավորված։ Դա ուղղակի այդ լանջերը սողկային լանջեր են, միշտ գալիս են դեպի գետի հունը։ Հիմա ըստ էության աշխատանքները պետք է կատարվեն այդ ամբողջ ծավալով։ Բացվի գետի հունը, վերատեղադրվի կամ վերատրվի խողովակը կամ փոխվի գետի հունը։ Մենք խորհրդակցությունից հետո վարչականի ղեկավարի հետ Արաբկիրի, թերևս դա Արաբկիր վարչական տարածքից դուրս է, բայց քանի որ Շահառուն ամբողջությամբ Արաբկիրն է, պարոն Կարոյանի հետ կլինենք, տնօրեն այնտեղ սպասում եմ ես, ձեզ կտեղեկացնեմ ընթացքի և արդյունքների մասին։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Արեան, կարծում եմ պետք է հնարավորինս աջակցենք, որպեսզի մաքսիմալ արագ կազմակերպվի, որովհետև էական խնդիր է առաջացնելու դա։ Երևանում 50 հուշարձան շենք բարեկարգման կարիք ունի, մանրամասները տեսանյութում։ Հարգելի պարոն քաղաքապետ, ինչպես զեկուցվել էր նախորդ գործակարգավորական նիստի ընթացքում, Երևան քաղաքի տարածքում գույքագրվել են
շուրջ 50 միավոր հուշարձան շենքեր, որոնք սեփականության իրավունքով պատկանում են մասնավոր անձանց կամ ընկերությունների եւ ունեն բարեկարգման կարիք։ Նշել անշարժ գույքը սեփականության իրավունքով տնօրինող անձանց եւ ընկերությունների նախարարության կողմից 2023 թվականի հունիսին ուղարկվել էր ծանոթություն հուշարձան շենքերի պատշաճ պահպանման համար համապատասխան միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտության վերաբերյալ։ Այս տարվա հունվարին դիմել էին կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը ծանոթման գործընթացի իրականացման ընթացքի եւ արդյունքների վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելու խնդրանքով։ Նախարարությունը 11/02/24 թվականի գրությամբ հայտնել է, որ հուշարձան շենքերի սեփականատերերի կադաստրի կոմիտեի տրված տվյալներով ուղարկված փոստային ծանոթությունները հետ են վերադարձվել հասցեատեր չունենալու կամ այլ պատճառներով։ Նախարարությունը դիմել է ներքին գործերի նախարարությանը հուշարձան շենքերի սեփականատերերի փաստացի բնակության, իսկ ընկերությունների դեպքում գրանցման հասցեները տրամադրելու հարցով, սակայն տրամադրված տեղեկատվությունը բավարար չի եղել հետագա ընթացքն ապահովելու համար։ Երևանի քաղաքապետարանը նույնպես մասնակցել է սեփականատերերի մասին տվյալներ նախարարությանը փոխանցելու գործընթացին։ Պետք է նշել, պարոն քաղաքապետ, որ նախարարության կողմից ուղարկված ծանոթություններից արձագանքել է ընդամենը 1 սեփականատեր, պատրաստակամություն հայտնելով ներկայացնել հուշարձանի վերականգնման էսքիզային նախագիծ։ Ամփոփելով, հայտնում եմ, պարոն քաղաքապետ, որ նախարարության մեր գործընկերների հետ նշված գործընթացը կրում է շարունակական բնույթ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյանս, համարում եմ, որ այս գործընթացը նվազագույնը մեր կողմից ոչ բավարար ջանք է ներդրվում այս պրոցեսում, որովհետև մենք ավականու որոշմամբ նույնպես ունենք նոր հնարավորություններ այդ սեփականատերերին մասնավորապես որոշակի տույժերի ենթարկելու, և ես առաջարկում եմ այս շաբաթ ունենանք քննարկում, որպես այդ մեխանիզմը սկսենք աշխատացնել, որովհետև օրենքի ուժով այդ հնարավորությունը մեզ տրված է, ավականին էլ արդեն իսկ մեզ լիազորել է։ Կարծում եմ այս քննարկման արդյունքում այս պրոցեսը մի փոքր տեղից կշարժվի։ Կիևյան կամուրջն ամբողջությամբ նորոգվում է։ Կիևյան կամուրջն ամբողջությամբ նորոգվում է։ Երևանի քաղաքապետարանը նախագիծը սկսել է 2023 թվականին երկու փուլով։ Այս տարի կհիմնանորոգվի ստորգետնյա անցումը, աստիճանահարթակն ու երթևեկելի հատվածը։ 1956 թվականի շահագործումից հետո սա երրորդ նորոգումն է։ Վերջին տարիներին կամուրջը բազմաթիվ խնդիրներ էր կուտակել։ Հեռացման համակարգի չգործելու արդյունքում կամուրջի ներքին հատվածում բազմաթիվ խնդիրներ են առաջացել, եւ կոռոզիոն բնույթի եւ բետոնե շերտի քայքայման բնույթի։ Երևանի քաղաքապետարանը կամրջի նորոգման նախագիծը սկսեց 2023-ին երկու փուլով։ Կամրջի սպասարկման համար առաջնահերթ նորոգվել են հենարանների միջև աստիճանահարթակները, տեղադրվել նոր բազրիքներ։ Ասած տարի վերջացրել ենք այդ կամարների ամբողջությամբ երեսապատումը, սպաղումը։ Հիմա հիմնանորոգում ենք հենարանների իրանները, ներքին եւ արտաքին մակերևույթները։ Վերանորոգում ենք թռիչքային կառուցվածքի կամարները ամբողջությամբ։ Կամրջի երթևեկելի մասում այսօր կան ճաքեր, վնասված են դեֆորմացիոն կարերը, քայքայվել են միացումները։ Նորոգման ընթացքում կփակվի կամրջի երթևեկելի հատվածն ամբողջությամբ, թե մասնակի մասնագետները դեռ քննարկում են, կանեն ամեն ինչ, որ և քաղաքացիներին քիչ անհարմարություն պատճառեն, և թե աշխատանքները որակով արվեն։ Պաշտպանության նախարարությունը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության բանակում կանանց մասին պատմող տեսանյութ։ Մանրամասները դիտեք։ Զինծառայող կանայք աչքի են ընկնում առաջին հերթին իրենց պատրաստակամությամբ, համբերատարությամբ, վճռականությամբ։ Իրենց ծառայակից կանանց բնորոշելիս հատկապես այս հատկանիշներն են առանձնացնում հենց տղամարդիկ։ Եվ երևի թե պատահական չէ, որ շատ հաճախ ծառայողական հարաբերությունների արդյունքում ընտանիքներ են ծնվում։ Մերին էլ ամուսնուն զորամասում է հանդիպել, ծառայողական ընկերներ են եղել, ապա ամուսիններ դարձել։ Միշտ եմ մտածել, որ ես զինվորական լինեմ, իմ ամուսինը պետք է զինվորական լինի, որտեղ ուրիշ կերպ չէր կարա լինի։ Այնտեղ ծառայություն, պատասխանատու մնալ, օրերով չգալ, դրա համար միասին ենք սովորել Վազգեն Սարգսյանում, միասին ենք ծառայել։ Մի քանի անգամ միասին մարտական գործողությունների են մասնակցել։ Ամուսինը վիրավորում ստանալուց հետո առողջական խնդիրների պատճառով զորացրվել է, այլ ոլորտում է փորձում օգտակար լինել հայրենիքին, իսկ ինքը կշարունակի ծառայել երկուսի փոխարեն։ Շատ լավ է ծառայությունը, չեմ դժգոհում, իմ սիրած գործն է, իմ ընտրած ճանապարհը։ Ուրիշտեղ չեմ կարող աշխատել, ես ա իմը, ես ինձ ուրիշտեղ չեմ տեսնում։ Ծեսկրտուք և Կրակոց Աբովյան քաղաքի սահմանադրության հրապարակում։ Մանրամասները դիտեք տեսանյութում։
Ararat News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին եւ եղեք տեղեկացված, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը.